Ընդդիմությունն ասում է, որ Արցախի հակամարտության կարգավորման բանակցային փաստաթղթերի փաթեթը հրապարակելով՝ Փաշինյանը հարվածել է ինքն իրեն։ Այդ փաստաթղթերը ցույց են տալիս գործող իշխանության բանակցային ձախողումը և հիշեցնում, որ Քի Վեստի փաստաթուղթը չկա հրապարակվածների ցուցակում։ Իշխանության բացթողումը մեկնաբանում է Փաշինյանը։ Հիմա էլ բա Քի Վեստի փաթեթը ինչի՞ չի հրապարակվել, որտեղ չկա Հայաստանի կառավարության տիրապետության ներքո Քի Վեստի փաթեթ։ Քի Վեստի փաթեթի հենքը էն ա, ինչ որ տպված ա փաթեթում, որը Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբը, Լևոն Տեր-Պետրոսյանը տվել է «Հայկական ժամանակ» թերթին և հրապարակվել է։ Էդ ա Քի Վեստի գաղափարական հիմքը։ Իսկ ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանը հրապարակել է Քի Վեստի բանակցություններին վերաբերող փաստաթուղթ։ Այս փաստաթուղթը ես պահել եմ ավելի քան 20 տարի։ Այն շրջանառվում էր որպես Քի Վեստի բանակցային սեղանին դրված փաստաթուղթ։ Համեմատելով միջազգային հեղինակավոր փորձագետների կարծիքների հետ, կարող եմ պնդել, սա է ճշմարտությունը, այլ ոչ թե այն, ինչ հրապարակել էր Նիկոլ Փաշինյանը, հայտնել է «Հայաստան» խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը։